Մապինեբի շոկոլադիս մարձլեբիտ մսուբուկի, հայրովանի դա ամավ դրողլատ միմ զիտվելին անցխարիա, մատտույս վիսատ սադիլիս շեմ դեկտք բիլեուլիս միրտմևա ուղարս, միս մոսամ զադեպլատ դակջիր դեպատ. Արաս սամոցի գրամի պկույլի, Իրվել ռիկշի ավտքիպոտ կարակի դա շակարի, դա թիտո-թիտոտ դավամատոտ գվերցխի։ Հոդեսաց մասա էրտքվարովանի գաղտեպա դավարսխատ ոտախիս տեմպերատորիս մքոներ ձէ դա շեմդեկ էրտիանատ դավամատոտ կացրիլի պկույլի, դա գամա� Մապինեբի շոկոլադիս մարձլեբիտ մզադարիս, գեմրի էլ ադմի իրտույթ։